Raporasını da takan, resmen da takan hakkında yansakon yevyez alfakiç masada. Data bu tür hanım ayısın ne alıp etsem. Yerim en tabi kişinin gavet alçakken şabriyanın tanı ile avasın data ama. Data bulasın data bu razaylanı, kartlarsan kayrap etsanı. Masnak çant meyvat lokmanuk yani, tuşu okacam yani. Paşpan kovusyanı, ambastan ev acam yani. 2015 tıvakani apeli 18 data anım, dönmebaz data kan istim. Kimsenin adını kirakan kursunuz meyvat ranki. Bayet Vardiya Cemiyani, Hayistan'ı yarıp etsen kirakam arızga kiyeri kalksan yer kört olbası ala Çin masu uçuruz. Hayistan'ı yarıp etsen kirakam arızga kiyeri kalksan yer kört olbası ala Çin masu. Bayet Vardiya Cemiyani, Canatçı Lampart diye baktan asne. Bayet Cemiyani, ne katman bu tarbas kapan bir cotsuz torak üçün çevran arımasın veri asne. İleven apatu isan lisa çok isa muştaka tohner kirakam gürtü et. Miçe dramı katman piram ki masin beçil uçulu vera birel. Քաղաքացական գործով վճիռ օրինական ուժի մեջ մտնելա։ Դատա վճիռը կարող է կարգվել Հայաստանի Հանրապետության քրեական վերակնիչ դատան 1 ամսյա ժամկետում։ Նստեք։ Բայ դոմնի։ Բայ ուրեմն դատա վճիռը ծունձ սպասը։ Ձեր որպես արդարացվածի իրավունքների վերաբերյալ ուշացրտիկը դատական ինստիտուտի անմիջապես տրամադրվի ձեզ, որպեսզի տոնցանաց ձեր իրավունքների որպես արդարացվածի նստեք այս պահին, ուրեմն ես ինչպես դատարության մասնակիցներին, ներկայացնում դատարության մասնակիցներին, այնպես էլ դատական ինստիտուտի զարգացում գտնվող համցանց մի քանի բառով պատճառաբանեմ դատավճիռի էությունը, որպեսզի պարզ լինի մինչև դատավճիռը ստանալը, ուրեմն դուք ներկայացեք, այսինքն ոչ թե ներկայացեք ձեր ներկայությամբ, ուրեմն մասնակցությամբ ներկայացան հարցարքը նվել են և ամբաստանյալ երկու ժողով գործով անցված վկաները, լրացիչ վկաները հարցարքը նվել, հեռախոսները, հեռախոսանվորների վերծանումներ են ստացվել դատարանում, սակայն դատավճիռի հիմքում դատավճիռ կայացնես դատարանը ընդհանրապես այդ ապացույցներին գնահատական չի տվել, այսինքն դատարանը գնահատական չի տվել, թե ով է ճիշտ, ով է սխալ, ով է ճիշտ ասում, ով է սուտ ասում, ում ցուցումներն են արժանավատ և ումը ոչ։ Դատավճիռի հիմքում դնվել է այն հանգամանքը, որ ամբաստանյալին առաջադրված մեղադրանքը անորոշ է, անորոշ է, անհստակ, չի համապատասխանում, ինչպես քրեական դատավարության օրենսգրքում նախատեսված, այդպես էլ Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարանի կողմից մի շարք նախատիպային որոշումներով մատնանշված ձևին, ձևաչափին, ինչպես արդեն նշեցի մեղադրանքը, ամասանին առաջադրված մեղադրանքը, ինչպես մեղադրանք առաջադրված որոշումը, որպես մեղադրանք ներգրավել մասին որոշումը, այնպես է մեղադրական եզրակացում տեղը դտաս մեղադրանքը, անորոշ է անհստակ, մասնարապես առաջադրված մեղադրանքը չի բովանդակում որևէ հաստական տվյալ այն մասին, որ թե որ օրենքի կամ այլ նորմատիվ իրավական ակտի խախտվանդը ամբաստանյալն իրականացրել իր ինքնական գործողությունները, իր որ ենթադրյալ իրավունքն է նա իրականացրել։ Ուրեմն իրավաբաններին իսկ պարզը, ոչ իրավաբաններին խոր կտամ դատավճիռի պատճառաբանական մասը ծանոթանանք, վճռապետ դատարանի նախատիպային որոշումներին ծանոթանանք, իրական դատավարության օրենսգրքի համապատասխան ուղղվածներին։